հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Ուրախություն բոլոր սպորտի սիրահարներին, Քեշուա Արմենյան ներկայացնում է իր նոր վերաբացված խանութ-սրահը Քեշուա և Սոլոնյակ բրենդային հանդերձանքի նոր տեսականիով։ Հասցե, Խորենացի 112։ Ինչ է սիրում իսկական ջիպերը, ինչն է նրան ստիպում հուզվել, զգալ ինչպես է արյունը հագենում ադրենալինով, սա զգալու համար պետք է լինես ջիպեր, ջիպեր մինչև հոգու և սրտի խորքը։ Հայկական օֆրոդի բնորան, Տավուշ։ Տավուշը հարուստ է ոչ միայն տեսարժան վայրերով, այս մարզն առանձնանում է նաև իր ռելիեֆով և գեղատեսիլ լանդշաֆտներով, այդ է պատճառը, որ օֆրոդի սիրահարները այդքան գնահատում են այս լեռնալանջերը։ X-Drive 2019, Jeep Trophy Sprint մրցություն։ Բայց մինչ կանցնենք բուն մրցությանը, շնորհակալություն հայտնենք 4x4 off-road ակումբին այս գեղեցիկ տոնը մեզ պարգևելու համար։ Շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերությանը, իր Mazda հյութերով։ Շնորհակալություն նաև Արզնի կատ ընկերությանը, Ավտոսան ընկերությանը, Քեշուա Արմենիային, ավտոապակիների աշխարհին։ Մեր նախորդ հանդիպումները նվիրված էին այս մրցության A և B դասերի մրցելույթներին, այսօր հերթը C դասինն է։ Մեզ շատ հետաքրքիր րոպեներ են սպասվում, քանի որ այս դասի մրցուղին ավելի բարդ է ու դժվարանցանելի։ Մրցուղու վրա է հայկական անձնակազմ, C01 համարով հանդես են գալիս Ռուբեն Սահակյանը և Հայկ Պողոսյանը։ Այս անձնակազմի անդամները մշտապես հանդես են գալիս միասին։ Ռուբենը որոշում է ռիսկի չգնալ և շրջադարձ է կատարում մի քանի հետընթացի գնով։ Նրան կարծես չի անհանգստացնում ժամանակի կորուստը, բայց զգուշությունն արդարացված է։ Ռուբեն Սահակյանի համար գետափով անցնելը բարդություն չի ներկայացնում, դե իհարկե առաջինը մեկնարկած ավտոմեքենայի համար շահեկան իրավիճակ է։ Գրունտը համեմատաբար չոր է, եթե նույնիսկ գրունտի տակ ճահիճ են լինի, առաջին պտույտը ամենագնացին տրվում է առանց մեծ դժվարության։ Հերթական բարձունքը Ռուբենը կարողանում է թափավազքով բարձրանալ։ Երկրորդ գետանցումը։
Միգուցե ի վերջո ճոպանակ է պետք։ Բայց ոչ, Ռուբենը կարողանում է ապացուցել, որ սա ճոպանակի բան չէ։ Բենի ու Հայկի հաջորդ փորձությունը, գետապ։ Սկզբից էլ պարզ է, որ անձնակազմը ստիպված է դիմել ճոպանակի օգնությանը, բայց Ռուբենը այնուամենայնիվ կատարում է երկրորդ փորձը։ Ճոպանակի հերթն է ցուցադրել իր հնարավորությունները։ Դե մի փոքր էլ։ Կեցեք տղաներ, առաջ։ C02, Արսեն Գամզայան և Էրիկ Խաչատրյան։ Այս անձնակազմը ներկայացնում է Ռուսաստանը։ Արսենը ևս շրջադարձն անցնում է հետընթաց կատարելով։ Հաշվի առնելով գրունտի առանձնահատկությունը, երբեք չես կարող կանխատեսել, թե ինչ կլինի հաջորդ պահին մեքենայի հետ։ Հենց սկզբից Արսենը հայտնվում է ցեխի ծուղակում։ Սա իսկական ծուղակ է, հողի վերևի մասը չոր տպավորություն է թողնում, ինչի տակ ցեխի հաստ շերտ է։ Բավական հաճախ հանդիպող իրավիճակ օֆ-ռոդ մրցություններում։ Տիգրան Թորոսյան և Արամ Վարդանյան, C03. Տիգրանը բավական երկար որոշում է իր անելիքը մի քանի անգամ հետընթաց կատարելով։ Արամը իր մարմնի ծանրությամբ փորձում է հավասարակշռել ամենագնացի թափքը։ Տիգրանը արագություն է հավաքում և հրաշալի անցում։ Իսկ Արամը փորձում է ջրից չոր դուրս գալ, դե ինչ հետաքրքիր սկիզբ է։
թե կրկին Արամինն է կատարելու իր պարտականությունները։ Չոպանն ամրակապված է և կարելի է առաջ շարժվել։ Տիգրանը կարողանում է պահել ռիթմը և ամենագնացը գագաթին է։ Գետափի հողը Տիգրանի ամեն փորձից հետո լցվում է գետը։ Ճոպանակը լավագույն լուծումն է այս պարագայում։ C04 Զիադ Վալիշվիլի և Դեմո Կիպշիձե անձնակազմի ամենագնացը կրում է Օպտիմուս անունը։ Դժվար չէ կռահել, որ անձնակազմը ժամանել է Վրաստանից։ Զիադը փորձում է անցնել նույն տեղով, ինչ Տիգրանը։ Ռուբենն ու Հայկը որոշում են օգնել մրցակիցներին։ Ասենի ամենագնացը պոկվում է մերյալ կետից։ Կեցեք տղաներ, հենց այսպիսի իրադարձություններով է գեղեցիկ օֆրոդը։ Ռուբեն Սահակյանը ևս մեկ անգամ հայտնվում է լանջին։ Դե ինչ, մի փոքր էլ… Ռուսական անձնակազմն է մրցուղու վրա, Վիկինգ։ Մենք այս անձնակազմին հանդիպել ենք նախորդ դասում։ Յուրի Դուդնիկ և Անդրեյ Դուդնիկ։ Արամ Վարդանյանի հնարքը փորձում է կիրառել նաև Անդրեյ Դուդնիկը, բայց ժապավենը կտրելու վտանգ կա, պետք է այլ բան մտածել։
Միգուցե խարիցը լավ լուծում կլինի։ Վիկինգի վիճակն ավելի է բարթանում։ Ի վերջո վիկինգին հաջողվում է բավական առաջ ընթանալ։ Յուրի Դուդնիկը կարծես շտապում է։ Նրան կանգնեցնում է Արսենի ամենագնացին բախվելու ռիսկը։ Եթե նա փոքր ինչ համբեր էր, կարող էր առանց կանգ առնելու առաջ գնալ մինչև վերջ։ Ռուբենը համառորեն փորձում է առանց ճոպանակի հաղթարել բարձունքը։ Մինչ Տիգրանն ու Արամը կռիվ են տալիս ցեխի հաստ շերտի դեմ, Ռուբենը շրջանցելով նրանց երկրորդ փորձից դուրս է գալիս գետապ։ Ի վերջո դա նրան հաջողվում է։ Արսենի թափավազքը կիսով չափ արդյունք է բերում։ Մնացածն արդեն ճոպանակի բաժինն է։ Ամենագնացը դանդաղ ընթանում է լանջնի վեր։ Պետք է հավաքել իրերն ու առաջ դեպի հաջորդ փորձությունը։ Արսեն Գամզայանը չի կարողանում գտնել գետապ դուրս գալու լավագույն տեղը։ Այստեղ Տիգրանն է հուսահատ ջանքեր գործադրում հաղթահարելու ցեխի շերտը։ Տիգրանի կողքին այժմ էլ Արսեն Գամզայանն է սկսում վերելքը։ Գետապի բարձունքը հաղթահարելու հայկական թիմի երկրորդ մոտեցումը։ Հայկի շարժումներն այս անգամ դժվարացած են։ Դա իհարկե այն պատճառով, որ նրա հագուստը ամբողջովին թրջվել է։ Անձնակազմը կարծես չի շտապում, դրա կարիքը կարելի է ասել չկա։ Ռուբենը տպավորիչ անցում է կատարում, երբևէ տեսել եք ցեխադրիֆտ։ Եվ նրա ճանապարհն արգելափակել է վիկինգը, հենց մրցույթի սկզբից այս ամենագնացը թաղվել էր այստեղ, ոչ առաջ է գնում, ոչ հետ։ Պետք է շրջանցել Սուզուկիին։ Կեցես, Ռուբեն։ Իսկ հայկը բաց չի թողնում գետում ձեռքերը ցեխից ազատելու հնարավորությունը։
Հաջորդ խոչընդոտը Գետափը մյուս անձնակազմերի համար բավական լուրջ խոչընդոտ է եղել։ Տեսնենք ինչ արդյունք կտա Ռուբենի եւ Հայկի գործողությունները։ Հայկը որոշում է ամրակապել Ճոպանը, երևի թե լավագույն լուծումն է, որովհետև շատ փոքր ճանապարհ է մնացել Գետափ դուրս գալու համար, եւ այդ մի փոքրն էլ Ճոպանակի բաժինն է։ Այժմ առաջ Ռուբենը երրորդ անգամ է մոտենում Զարի Թափիլանջին։ Այս թիմը բոլոր շանսերն ունի այս մրցությունում հաղթող ճանաչվելու։ Հաջորդ խոչընդոտը հաղթարելու համար Ռուբենի եւ Հայկի համար շատ տհաճ իրավիճակ է ստեղծվել։ Երկու ամենագնացներ թաղվել են կողք կողքի։ Նրանց շրջանցելու համար Ռուբենին մեծ ընտրություն չի մնացել։ Իսկ Հայկը փորձում է գնահատել իրավիճակը եւ օգնել ընկերոջը։ Տիգրանն ու Արամնել են միանում նրան։ Կարելի է Տիգրանի ամենագնացը դուրս քաշել ցեխից։ Ինչպես ասում են, մեկ գնդակով երկու նապաստակ կլինի։ Նախ ճանապարհն է ազատվում, հետո թափավազքի ավելի լայն հնարավորություն կա։ Հետը բուքսավատ կանես։ Բուքսավատ։ Գազ, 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 գազ։ Գազ դու։ Այս ընթացքում Արսենն է շարժվում տեղից, դե մի փոքր էլ։ Կեցեք տղաներ։ Սեզրովեց համարն է տեսադաշտում, վրացական ևս մեկ անձնակազմ, Միրզա Նակաշիձե և Սուլխան Կոնչելիձե։ Սուլխանը անմիջապես փորձում է օգտակար լինել մյուս վրացական անձնակազմին, բայց դա նաև սեփական ճանապարհն ազատելու նպատակ է հետապնդում։ Կոնսուր մի հատ է պետք է գա դավ։ Վիկինգի անձնակազմը անհույս թաղվել է ցեխի մեջ։ Յուրի Դուդնիկի ջանքերը արդյունք չեն տալիս։ Փոխարենը նրա շտուրմանն է ցուցադրում Լարա Խաղացի իր հմտությունները։ Իսկ Վիկինգին պետք է ասել, դու ցեխաշատրվանի վարպետ ես։ Յուրին ու Անդրեյը հետաքրքիր սկզբունքների են հետևում։ Նրանք բացարձակապես չեն օգնում մյուսներին ու միևնույն ժամանակ թույլ չեն տալիս օգնել իրենց։ Այստեղ է նաև վրացական անձնակազմը, որը կրում է Օպտիմուս անունը։ Վրացական անձնակազմները կողք կողքի ճանկռում են ցեխապատ լանջը։ Արշավորդների գործողությունները անարդյունք են։
ոչինչ չի կարող թևաթափանել ջիփերին այնքան, որքան այսպիսի իրավիճակը։ Այնպիսի տպավորություն է, որ վիկինգի անձնակազմը չի կողմնորոշվում, թե ինչ պետք է անել։ Ռուսական անձնակազմերի անդամները փորձում են ձեռքով հեռացնել տիղմը, բայց այն չի ենթարկվում։ Օպտիմուսն է կարողանում առաջ շարժվել, բայց պետք է զգույշ լինել ճոպանները չխճճելու համար։ Զվիադը կտրուկ հետադարձ է կատարում և սկսում թիմակցին օգնություն ցույց տալ։ Վերջապես Յուրան համաձայնում է դիմել օգնության։ Տպավորություն է, որ նա սկզբունքորեն հրաժարվում էր վրացական անձնակազմերի օգնությունից, բայց սա սպորտ է և այն պետք է հեռու լինի քաղաքականությունից։ Ինչ արած, իրենց գործն է։ Ռուբենի բազմաթիվ փորձերից հետո այժմ էլ Տիգրանն է փոխօգնության հասնում նրան։ Հերթական փորձից հետո այնուամենայնիվ Հայկը բացում է ճոպանակը ամրակապելու համար։ Պետք է հավաքել ճոպանակը, բայց այստեղ մեկ գործ էլ կա, պետք է օգնել մրցակցին։ Չափազանց բարդ իրավիճակում է Տիգրանի ամենագնացը։ Բայց Ռուբենն ու Հայկը պետք է շտապեն, նրանց շատ քիչ ժամանակ է մնացել։ Արսեն Գամզայանն է մոտենում շրջադարձին։ Ի տարբերություն Ռուբենի, նա ընտրում է արգելքը փոսի միջով հաղթահարելու տարբերակը։ Եվ դա խնդիր չէ նրա համար։ Գետի հունը տիղմի հաստ շերտով արգելափակել է ավտոմեքենան։
Էրիկը բազմաթիվ փորձեր է ձեռնարկում խարիսխից արավելագույնը քաղելու համար։ Ի վերջո Էրիկը որոշում է որպես խարիսխ օգտագործել հեռվում կանգնած Բեռնատարը։ Ռուբենը կրկին հասնում է գետափին, կարծես թե նա գիտի գետի համեմատաբար ծանծաղ հատվածը։ Ճոպանակն ամրակապելու համար Հայկ Պողոսյանը պետք է բարձրանա գետապ, դա նրան տրվում է մեծ դժվարությամբ։ Հոգնածությունն իրեն ասում է. 15 րոպե ամենաց է, շուտ արավ։ Սեզրյոթ համարն է հայտնվում գետափի լանջին, Բույան կամ այլ կերպ ասած Ազրետ Ուլբաշով և Վլադիսլավ Ձուգուլով։ Բույանի ազնակազմը որպես խարիսխ է օգտագործում վրացական ամենագնացը։ Վրանգլերի ճոպանակը ուժերի գերլարման գնով ամենագնացը բարձրացնում է գետապ։ Ապես շուտ արեք, 5 րոպե ամենացը։ Ռուբեն Սահակյանը մեծ արագությամբ հատում է վերշնագիցը։ Այժմ Հայկը կարող է թեթևացած շունչ քաշել ու փոքրինչ ազատվել ցեղից։ Եվ շատ լավ է, որ ամենագնացը դիմացել է մինչև վերջ։ Հերթը Արսեն Գամզայանինն է բարձրանալ գետապ։ Բայց կարծես նրա մոտ դա չի ստացվում։ Այսքանով ավարտվում են X-Drive 2019 Jeep Trophy Sprint մրցության C-դասի մրցելույթները։ Համոզված եմ, կարողացանք ձեզ հաճելի պահեր պարգևել։ Հրաժեշտ ենք տալիս ձեզ և կրկին սպասում հաջորդ շաբաթ։ Շնորհակալություն եմ հայտում կազմակերպիչներին, 4x4 off-road ակումբին և բոլոր նրանց, ովքեր աջակցել են այս մրցության կայացմանը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերությանը, իր Մազա հյութերով։ Շնորհակալություն նաև Արզնի կատ ընկերությանը, Ավտոսան ընկերությանը,
Քեշուա Արմենիային, ավտոապակիների աշխարհին։ Առայժմ հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Ուրախություն բոլոր սպորտի սիրահարներին, Քեշուա Արմենյան ներկայացնում է իր նոր վերաբացված խանութ սրահը, Քեշուա և Սոլոնյակ բրենդային հանդերձանքի նոր տեսականիով։ Հասցե, Խորենացի 112։ Բնական միրգ, իրական համ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։